Ռուս-Ուկրաինական հարաբերությունները ծայրահեղլարված են։ Պատերազմի հավանականությունը շատ բարձր է։ Ռուսաստանը զորահավաք է սկսել։ Ինչպես եք վերաբերվում դրան եւ բացի այդ ինչպես պետք է դիրքավորվի Հայաստանը։ Քաղաքական հարցերը շատ ան հասկանալի լուծումներ կարան ստանան։ Ես թվում է պետք է դա խաղ է, մեծ քաղաքական խաղ է, դժվար պատերազմ սկսվի։ Ուղղակի այդ ալիքի տակ հաստատ փորձում են որևէ բաներ ստիպել մեկ մյուսին, որպեսզի գրան ընդառաջ հավանականությունը պատերազմ սկսվի, դա շատ թույլ է, որտեղ այդ պատերազմը սկսվեց շատ մեծ խնդիրներ կար առաջացնի, այդ թվում նաև Հայաստանի համար։ Մի մոռացեք, որ թուրքեր միշտ օգտվում են այդ հնարավորությունը, երբ որ միտեղ պատերազմը, թուրքը կարողանում է այդ բանը տակ իր խնդիրները լուծել։ Դրա համար հեշտ ցանկալի չի, որ այդ պատերազմը սկսվի։ Եվ կարծում եմ չի սկսվի։ Ինչպիսի վերաբերմունք ճիշտ ինչքան լոյալ մենք կարողանանք մեզ պահել, այնքան երևի դա ճիշտ կլինի, բայց հաշվի առնելով Ռուսաստանի հետ մեր դաշնակցային բաները, հարաբերությունները, պետք է ամեն դեպքում ռուսական կողմին ավելի շուտ լինել մոտ, բայց փորձել հնարավորինս լինել լոյալ։ Ռուսաստան-Ուկրաինա պատերազմն անխուսափելի է, Հայաստանը ինչպես պետք է դիրքավորվի, ինչ պետք է անի հաշվի առնելով մեր մարտա։ Մեր ժողովրդին անպայման Ռուսաստանի կողմից ընեմ, որովհետև ինչ խոսում է Արտասամանյան հերոստատեսությունը ոչ է ռուսական, 90%-ը սուտ են խոսում։ Նրանք տեղցիտի վրա հիմնված պետություններ են, Ամերիկան էլ, Ֆրանս, մի խոսքով ՆԱՏՕ-ի անդամ երկրներից ինչքան հեռու, այնքան լավ մեր փրկությունն է դա։ ՆԱՏՕ-ն են ուզում մտնեն, թող մտնեն, թուրքերը կան մեզի ուտեն բարձրանան։ Բայց մեզ անհրաժեշտ օգնությունը այդպես է ցույց չտվեց, եւ ՀԱՊԿ-ը, եւ Ռուսաստանի դաշնակցը։ Տվեց այնքան, ինչքանի արժանի։ Առաջ հերթին հաշվեք, մենք ինչ ենք արել ուրիշի համար, նոր հետո ուրիշից պահանջենք։ Մենք ոչ մի բան չենք արել օգուտ իրենց։ Ընդհակառակը, սեղուց միշտ աշխատել ենք խփենք Ռուսաստանի մեջ։ Մենք։ Ինչով։ Ինչով էջ Ամերիկային եթում, Եվրոպիություն են եթում, էդի շատ լավ է։ Ռուսական դպրոցներին են փակում։ Չեն փակի։ Չի մնացել ռուսական դպրոց։ Շատ քիչ։ Այն կրթությունը, որ մենք ժամանակին ստացել ենք ի օգուտ Ռուսաստանի ու աճը զարգացել ենք որպես պետություն, լրիվ մոռացվել է։ Բայց խեն մոռանում։ Ռուսաստանին ուզում են խեղճացնել, ժողովում են գործադրել, պատերազմ հիմնականում չլինելու, իսկ եթե հանգարց լինի, Հայաստանի վիճակը շատ վատանելու։ Ինչ կլինի։ Հենց այնտեղ պատերազմը սկսվում, Թուրքիան առաջ երթին, Թուրքիան մտնելու է Հայաստան։ Իսկ մեր կառավարությունն ու ընդդիմությունը հազիվ ընկերեն աթոռներն են գրկել ազնում։ Ուրիշ ինչ ասեմ, գոնե։ Ինչպես պետք է դիրքավորվի Հայաստանը։ Հայաստանը հիմա մենք ցնե ինչ գործ ունենք այնա զենքերը ցառներից, բայց արդեն սամաններին կայնացելնեինք։ Եթե այո, ուրիշի սամաններից մենք, յանի մերը կարում ենք պայենք ուրիշինը։ Ամեն մեկը իրանց աթորները գրկե վազնում են, ընդդիմությունը իրա հերթին, կառավարությունն իրա հերթին, ժողովուրդը անտերիտուս ընկածա քուչեքը, թե որդուս մի կտոր հացի փող աշխատի ու ոչ մեկի պետն էլ չի։ Մեր այս լրագրողները հիմնականում այս կաշը խառնողները այս լրագրողներն են։ Ինչքան սուտ կա տեղադրված բաներում, ինչքան սուտ։ Ժողովուրդ չի իմանում արդեն, որնա ճիշտը, որը սուտ է։ Աշկի տեսածին սուտ են ասում։ Ներկա մարդ է ասում, այս բանը ցույց տալի, որ շշկարում ես, դեդ որդուս պերինը դե։ Դրա համար էլ ես երկիրը երբեք օրի չի ասնի։ Չեմ կարծում անխուսափելի է, բայց վստահ եմ, եթե Աստված մի արած ձեր ռուս-ուկրաինական պատերազմ սկսի, Թուրքիան ձեռներից ալած չի նստելու։ Թուրքիան հաստատ կփորձի ստել ավելի մեծացնել իր ազդեցությունը, որ արդեն կար 44-րդ պատերազմի ու մեր համար ցավալի բարդությունից հետո։
համար մենք պետք է ամեն ինչ անենք, որ չենի, հասկանում եմ, որ այդ մեծ աշխարհակալական խաղերում Հայաստանն առանձնա մեծ կշիռ չունի, առավել այսօր երկու մետր եւ Ուկրաինա եւ Ռուսաստանի հետ ունենք ընկերական հարաբերություններ, բայց քո ուժերի ներածին չափով, այսպես ասում եմ, խավարից բոլոքել համար մեկ մոն վառի, պետք է փորձենք այդպես անել։ Այսպես վերաբերվում ռուսական, հա, այս դիրքորոշմանը խնդրին, որ պատերազմը, փաստորեն պատերազմը սկսվում է։ Չէ, պատերազմ չի սկսեց, գրեթե վստահ եմ, չասեմ 100% անել, որովհետև այստեղ ուժեր են ցուցադրում, հասկանում եք, զորքեր են բերում սահմանին մոտ, հետո հերոյ են տանում, ինչ-որ զենք են ստանում ուկրաինացիները, ոչ մեկ առաջինը չի կրակ, եւ առաջինը կրակեց, ինքը մեռավոր է դուրս գալու, դա համար ոչ մեկ առաջինը չի կրակելու, սենց ուժեր ցուցադրելու, բայց պատերազմ ոչ մեկ առաջինը չի սկսելու։ Երկու մեկ Ռուսաստանի դիրքորոշ։ Չէ, չէ, այս երկու երկուսն էլ շատ սխալ են իրենց բան, եւ Ռուսաստանը եւ Ուկրաինան։ Երկուսն էլ փորձում են ցույց տալ, որ ես աշխարհին ճիշտն եմ, դա սխալ է, պետք է նստեն բանակցային սեղանի շուրջ։ Կողմ չեն, բայց այս ուժերի ցուցադրությունն էլ է սխալ, էլի։ Երկու կողմը սխալ են բահում իրենց։ Ռուս-ուկրաինական պատերազմը անխուսափելի է կարծես դառնում, Ռուսաստանը զորահավաք հետ կատարում, ինչպես եք վերաբերվում պատերազմը լինելու։ Չեմ տեսնում պատերազմ։ Քիչ է հավանական։ Այո, այո, այո։ Իսկ Հայաստանը ինչպես պետք է դիրքավորվի, հաշվի առնելով իր արդյոք ծառացած մարտահրավերները։ Պետք է տակ։ Վերևներին պետք է տակ։ Հասարակ քաղաքացու կարծիքը ի՞նչ կապ ունի վերևները, Տախտիկ ջան։ Դուք ուզում եք, ինձ թվում է շատ պետք է զգուշ լինի։ Առավել ևս ցույց տվեց, թե ինչ բարեկամներ ունենք, պետք է զգուշ լինի։ Պետք է զինվի, պատրաստ լինի, որտեղ այդ պատերազմի դեպքում մեզ վրա հարձակվել նախուսափելի է։ Բոլորիս էլ հայտնի է, որ ասեմ, այլ մոլորակայինների կհավատակ, պարշի, երկու թուրքի։ Դա բավականին բարդ հարց է, շատ։ Իմ կարծիքով ԴՆՌ-ն, ԼՆՌ-ն ու մեր Ղարաբաղի պատմությունն է, տես չէ, որ ռուսամետ են, բայց այդտեղ ռուսների հետ ավելի չի կնի համագործակցություն, քանի որ Ուկրաինան էլ Թուրքիայի հետ է համագործակցում, հաշվի առնելով այդ երկու ասպեկտը, այլ ճիշտ Ռուսաստանի կողմնակից։ Իրը հասել է այս աստիճանի լարմանը, ձեզ ով է մեղավոր, ավելի շատ։ Ով է մեղավոր։ Ով է պատասխանը։ Պատասխանատու Իսրայելը, Անգլիայի հետ միասին, նու պլյուս ՆԱՏՕ, Ամերիկա։ Հայաստանը ասացիք ինչպես պետք է վարվի։ Ռուսաստանի հետ դաշնակից, պայմանագրերն էլ կան։ Ռուսները պետք է կանգնեն, ռուսները չպետք է սկսեն այդ պատերազմը։ Գործ չունեն նրանք ուկրաինացիների հետ։ Մարդիկ չեն ուզում, թող ապրեն իրաց համար։ Ինչ են շարունակում պատերազմ, հարձակվել, էս, է։ Ու շատ վատար լինելու մեր համար։ Մեր դիրքավորում ինչպեսին պետք է լինի, հաշվի առնելով մեր մարտահրավերները, հա, հարևանների։ Չեզոք իրավիճակ, բացարձակապես չեզոք իրավիճակ։ Ոչ խառնվել, դա այդ իրանց գործերն է, իրանց այդ հազարամյակներով, իրանց, եթե տենց արդեն ատում են մեկը մյուսին, հնարավորության դեպքում ուղղակի միջնորդ լինել, ուղղակի հաշտեցնել, նստեցնել, ասել, խոսեք, հասկացեք, ինչ եք ուզում։ Չգիտեմ ճիշտ ասած, այդ քիչ տեղեկություններ չունեմ, ոնց է այդ կոնֆլիկտը ծագել ու ինչ հիմնախնդիրները որն են, էլի։ Իսկ Հայաստանը ինչպես պետք է դիրքավորվի, հաշվի առնելով իր մարտահրավերները։ Սկզբնական շրջանում կարծիքով այտենց կողմնապահություն դեռևս չպետք ցույց տա, բայց ընթացքում տարբեր զարգացումներ կարող ունենա, ըստ դրա, ոնց որ ըստ դրա պարզ կլինի ինչ կողմնորոշում կունենա Հայաստանը։